Ողջույն, մինչև խղճու բլոգերները, կիսակոմպոզիտորները եւ իրենց թաղում հայտնի երկիշներն իրենց հեղինակավոր կարծիքն են արտահայտում, ապա լոպեներ անց վախից ջնջում իրենց գրածը, մենք գործով ենք զբաղված։ Փոփ հանրագիտարանը շարունակում է ձեռքը զարկերակին պահել եւ մնալ զարգացող իրադարձությունների էպիկենտրոնում։ Հայերի սփորացավը Եվրատեսիլն այս տարի առավել քննարկվող է կապված Հայաստան-Ադրբեջան հակամարտության հետ։ Կմասնակցի արդյոք Հայաստանը այս տարի հեղինակավոր այս մրցույթին։ Որ կատարողների հավանական մասնակցության մասին են վարկածներ քննարկվում եւ ինչ է պատասխանում հայաստանյան պատվիրակության ղեկավարությունը ռոպեներ անց։ Դիտեք այսօր փոփ հանրագիտարանի էջերում։ Ես երկենց Եվրատեսիլի համար կարալինի համապատասխան։ Երկելի ափսոսում եմ, որ կարող իրենք ինձ ոտը դնեն այդ հողի վրա։ Միշտ իր դժվար բաներն է բարդ վիճակում բնականաբար։ Տարբերակ է էլի, ինչու՞ չէ։ Երբ նախորդ տարի Եվրատեսիլ երկի մրցույթը հաղթեց ադրբեջանցիների դուետը, առաջին արձագանքը հայ լսարանի կողմից առհասարակ այս տարվա հայերիս մասնակցությունն էր։ Մեզ բնորոշ բազմակարտությունն այս դեպքում էլ գլուխ բարձրացրեց, կարծիքները հենց ամենասկզբից երկու մասի բաժանվեցին։ Քննարկվեց նաև Ադրբեջանում Հայաստանի պահանջած անվտանգության երաշխիքները, ավելի ուշ պարզվեց, որ Հայաստանը կազմակերպող կողմից երաշխիքներ չի էլ պահանջել։ Հենց ամենասկզբից ճշմարտության աչքերին նայելով պետք է փաստենք, որ անկախ այն ամենից, թե ինչ ճանապարհով Ադրբեջանը հաղթեց Եվրատեսիլ երկի մրցույթում, փաստը փաստ է մնում։ Եվրոպական հերարցակման այս ամենապոպուլյար մրցույթը դիտում է ամբողջ Եվրոպան, սալավագույն դաշտն է կատարողների համար, քանի որ առաջ են գալիս ահռելի մեծ լսարան գրավելու հնարավորությունները։ Եվ այս դեպքում մասնակցել թե չէ գլխավոր հարցն է դառնում հայերիս համար։ Մի մասը ասում է, որ մրցույթը բոյկոտել է պետք եւ հայերիս ոտքն այդ երկիր պետք է չդնել։ Մյուս կողմը առաջարկում է կրակել նպատակակետին, վախկոտի տպավորություն չթողնել միջազգային հանրության առջև և հնարավորինս լավ վստահ ներկայանալ մրցույթին։ Փոփ հանրագիտարանը պարզելու համար ստեղծված իրավիճակը, ճիշտ կանխատեսումներ անելու և պարզապես հուզող հարցին պատասխանը ստանալու համար ծրուցել է ամենատարբեր լրատվամիջոցների ներկայացուցիչների, տարբեր տարիներին Եվրատեսիլի հետ կապ ունեցող մարդկանց հետ։ Արժե արդյոք մեկնել Բաքու։ Կարելի է, և ես կուզենայի, որպեսզի Հայաստանը ուղղակի բոյկոտեր այս տարվա մասնակցությունը Բաքվում, որովհետև կոնկրետ հենց այս պահին մեր հարաբերությունները այդ երկրի հետ շատ լարված են, և ես չգիտեմ մեր մասնակցի հետ ինչ կարող է լինել այնտեղ, ես ափսոսում եմ այն երկիչը, որը կգնա այնտեղ և կմասնակցի։ Բայց դրանից հետո Ադրբեջանի վարչապետը խոսեց հեռուստատեսությամբ և ասեց, որ ինքը ապահովելու է բոլոր պատվիրակությունների անվտանգությունը, ինքը անձամբ խոսք է տալիս։ Ես միանշանակ կողմ եմ մասնակցությանը, իսկ սկզբանը հենց այդպես եմ մտածել, ու ոչ մի տարբերակ ինձ չի կարողացել շեղել այդ մտքից, որովհետև կարծում եմ, որ մեզ հարիր չէ այդ վախկոտի կերպարը, և չեմ կարծում, որ Ադրբեջանը ունի այնքան հնարավորություն կամ այնքան հանդգնություն կունենա, որ կարողանա ինչ-որ բան անել։ Երկու տեսանկյունից կարելի է դիտարկել Եվրատեսիլին Հայաստանի մասնակցությունը՝ PR տեխնոլոգիաների եւ PR արշավի տեսանկյունից, իհարկե թե մասնակցության եւ չմասնակցության տեսանկյունից երկու դեպքում է կարելի է խաղարկել Հայաստանի համար դրական, այսինքն կախված թե PR արշավը ինչպես կտարվեր։ Եթե Հայաստանը չի մասնակցելու Եվրոտեսիլին, իհարկե էլի պետք է սկսվեր PR արշավը շատ ավելի շուտ։ Իհարկե մենք չենք տեսնում այդ ամեն ինչը, չկա ոչ մի PR, եթե դիտարկում ենք մամուլի տեսանկյունից, մեդիա կլիփինգ կոչվածը, հա, որ հանում ենք մամուլում միանշանակ ինֆորմացիոն պատերազմներում հաղթանակում է Ադրբեջանը։ Եվրոտեսիլին իհարկե բարձրագույն արժեքներ վերագրել պետք չէ, բայց կարևոր է նկատի ունենալ մեկ շատ կարևոր հանգամանք։ Չնայած իր որակական հատկանիշներին, այս մրցույթը դիտում են ամբողջ աշխարհում, և չմասնակցելով փաստորեն մենք կորցնում ենք այդ մեծ լսարանին որևէ հաղորդագրություն ուղղելու մեր շանսը։ Անգլիաց ասած, ես չէի ուզենալ, որ մեր երկիր մասնակցեր այս տարի, հիմնական պատճառ լինելով ապահովության երաշխավորության հարցն է իմ մոտ, որը ես նույնիսկ զարմանում եմ մեր երկիչների, մեր հանրային հեռուստաընկերության վրա զարմանում եմ, ոնց կարող են այդպեսի ռիսկի դիմել ու չեն հաշվի առնում, օրինակ, դեպքեր, որ եղել է մեր ASCII հետ կապված, ինչ որ ասենք թե անընդհատ հիշում եմ մի հատ հայ զինվորի դեպքը, Գուրգեն Մարգարյանի դեպքը, որ Հունգարիայում ինչ որ ՆԱԹՕ-ի շրջապատում, որը պետք է ինքը լինի ապահով շրջապատ, ապահովության մասին ընդհանրապես խոսք պետք չէ լինի, բայց այդ մարդուն սպանեցին։ Ինձ թվում է, որ արժե մասնակցել մրցույթին, դա ավելորդ անգամ ցույց կտա, որ մենք ոչ մի խնդիր չունենք մասնակցելու, և մեր մեջ չի գերիշխում ինչ-որ գոնե վախի մի փոքրիկ աստիճանի մի նշույլ,
եւ չի խանգարում մեզ ոչ մի բան, որպեսզի մենք գնանք եւ մասնակցենք։ Երկիչները մոռանում են դրա մասին եւ ուզում են իրենք հանուն արվեստի իրենք Երևան բեմում ու չեն մտածում ազգային արժեքների մասին։ Քանի որ արդեն եղել են թեմաներ, որոնք որ կապված են անվստահության հետ, այսինքն միջազգային մասշտաբի հանդիպումների ժամանակ եղել է ինցիդենտ, խոսքս գնում է սպայի մասին, որին սպանեցին, այսօրվարով մենք չենք կարող պատասխան տալ, թե ինչ կկատարվի այնտեղ, այսինքն անվստահություն կա։ Եթե անվտանգությունը ապահովել, ապա կարծում արժեր մասնակցել, ինչու՞ չէ, որտեղ ինքը Բաքվի բեմում ալինել ուղղակի այդ մրցույթը, բայց այդ չի նշանակում, որ Բաքվի համար է այդ մրցույթը, այսինքն նույն Եվրատեսիլնա ուղղակի Բաքվի բեմում արդեն մի քիչ բան են դրամադրված, շատ նեգատիվ, բայց այդքան էլ պետք չէ նեգատիվ դրամադրվել։ Մասնակցելու մրցույթին չներկայանալու կամ բոյկոտելու հետ կապված հարցի նախնական հստակ պատասխան, այնուամենայնիվ, Հայաստանի Հանրային Հեռուստաընկերությունը տվեց։ Մենք որպես Եվրոպական Հեռարձակողների Միության լիիրավ անդամ և Եվրատեսիլ երկրի մրցույթի պաշտոնական հեռարձակող իրավասու ենք մասնակցել մրցույթին և ընտրել մեր մասնակցին և երկը ներքին ընտրության ու փակ քվեարկության միջոցով։ Ես ընդհանրապես միշտ կարծել եմ, որ պետք է այդպես ընտրել և երկիչների միջև խնդիրներ չառաջացնել, որովհետև որքան էլ ենք ընկերական հարաբերությունների մեջ են, միևնույն է, մրցակցությունը մի քիչ լարում է հարաբերությունները, մենք արդեն մի քանի փորձ ունենք։ Ուզում եմ կոչ անել Հանրային Հեռուստաընկերությանը, որը ամեն տարվա նման արհեստական լարվածություն չստեղծի եւ այսպիսով իրար դեմ չլարի, թե երկիջերջյուներին, թե նրանց երկրպագուներին, եւ միանգամից հայտնի այն մասնակցի անունը, ով ներկայացնելու է Հայաստանը Եվրատեսիլ 2012-ին, որովհետեւ այդ բացասական խոսակցությունները, բացասական դիցքերը, վատ աուրան միանշանակ անդրադառնում է տվյալ մասնակցի երկչի երկչու վրա, եւ դրանից ոչ ոքս չենք շահում, ընդհակառակը տուժումը մեր ելույթը։ Если каждый год я замечаю определенную тенденцию, все артисты чуть ли не рвут друг другу глотки за то, чтобы пойти и представить Армению на Евровидении, в этом году никакой борьбы я не наблюдаю, поэтому я не боюсь одного, что эти самые специалисты не отправят того человека, который попросту не является ли братом их брата, или просто они с ним в хороших отношениях. Уже хотя бы за это я спокойна. Ընտրությունը կկատարի Հայաստանի Հանրապետության Հանրային Հեռուստառադիո ընկերության խորհրդի կողմից ձևավորված հատուկ հանձնախումբը։ Նրանց խոսքերով այս տարվա Հայաստանի մասնակիցը եւ ներկայացվող երգը հայտնի կդառնա մինչեւ մարտի 18-ը։ Մրցույթի հայաստանյան պատվիրակության ղեկավարի կողմից թեմայի մասին հավելյալ ինֆորմացիա ստանալու մեր նախաձեռնությունները ձախողվեցին։ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարությունից էլ մեզ ասացին, որ մասնակցելու որոշումը հստակ է, մեր երկիրը մրցույթը չի բոյկոտում, սակայն հավելյալ ինֆորմացիա հաղորդելը դեռ վաղ է։ Ավելի վաղ շահարկվում էր այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրային Հեռուստաընկերությունը դիմել է Եվրոպական Հեռարձակողների Միություն Բաքվում կայանալիք մրցույթին անվտանգության հատուկ երաշխիքներ ապահովելու համար։ Հետո արդեն Մեդիա Մաքս ինֆորմացիոն գործակալության հետ զրույցում Եվրատեսիլի անցկացման պատասխանատու Սիեստե Բաքերը ասել է, որ Հայաստանը անվտանգության հատուկ երաշխիքներ չի էլ պահանջել։ Բաքերը նաև նշել է, որ իրենք դեռ նախորդ տարվա օգոստոս ամսից Բաքվի քաղաքային իշխանությունների հետ երկխոսության մեջ են, և անձամբ Ադրբեջանի վարչապետը նշել է, որ իրենց կողմը պատասխանատվություն է կրում բոլոր մասնակիցների անվտանգության համար, այդ թվում նաև հայաստանյան պատվիրակության։ Մամուլի հետ աշխատանքը եւ հասարակության ինֆորմացնելու տեսանկյունից պետք է միշտ մտածված լինեն քայլերը, ու ցանկացած խոսք, որը ասվում է պատասխանատուների կողմից, շատ ավելի լավ կլինի։ Ես իհարկե չգիտեմ իրենց PR քաղաքականությունը ինչպիսին է եւ ծանոթ չեմ, համենայն դեպս ուղղակի զուտ դիտորդի տեսանկյունից կարող եմ ասել, որ պետք է անպայման, այսինքն ինֆորմացիան ճիշտ հասցնել, որովհետև հետո ապատեղեկատվությունը աշխատում է հենց ապատեղեկատվություն տվողի դեմ, հա։ Կան հզոր երկրներ եւ կան երկրներ, որոնք ի վիճակի չեն դեր կանգնել իրենց արվեստի ներկայացուցիչներին։ Ես հույսով եմ, մեր երկիրը ի վիճակի է եւ այդ բոլոր պարամետրներին կօգնի նաեւ Եվրոպան։ Հետաքրքիր է նաեւ Ադրբեջանի վարկագից այս թեմայի շուրջ, այն որ Ադրբեջանի հետ տեղեկատվական պատերազմների հարցում ենք այնքան էլ շահեկան դիրքում չենք, պարզ է դառնում հենց այս շրջանում։ Եվրատեսիլի թեմայով մշտապես հայկա-հայկական անդրադարձերով հայտնի ադրբեջանական դեյազը, սակայն այս թեման կարծես շրջանցում է, խոսելով այս մասին ընդամենը մեկ անգամ, այն էլ կոռեկտության սահմաններում։ Մինչդեռ ադրբեջանցիների իրական տրամադրվածությունը հասկանալու համար մենք փորձեցինք լրագրողներից մեկի միջոցով կապ հաստատել ադրբեջանցի երիտասարդների հետ։ Զրույցների ընթացքում արդեն պարզ դարձավ, որ ադրբեջանցիները դժվարությամբ կթաքցնեն իրենց քաղաքակրթությունից հեռու լինելու հանգամանքը։ Փոփ հանրագիտարանի աշխատակազմը ինձ խնդրեց, որ փորձարկում անեմ, որի ժամանակ ասենք փորձեմ շփվել ադրբեջանցիների հետ եւ պարզեմ, թե ադրբեջանցիները ինչպես են պատկերացնում հայերի մասնակցությունը Ադրբեջանում,
Այդ ժամանակ պարզվեց, որ հիմնականում նրանք վախենում են երկու խմբերի մասնակցությունից, դա առաջինը System of Down խումբն է, իսկ մյուսը Dorians-ը, փորձեցի ինչ-որ ձևով նաև պարզել, թե եթե ես որպես լրագրող ներկայանամ, որպես լրագրող գնամ Եվրատեսիլ 2012-ի լուսաբանման, ինձ այնտեղ ինչպես կվերաբերվեն, այն աղջիկում հետ, որ խոսում էին, նա պատասխանեց, որ ինչպես սպորտային միջոցառումների ժամանակ էլ, այժմ էլ իրեն թվում էր, որ անվտանգությունը կտասնապատկվի, կհարյուրապատկվի, որ հայերին ոչ մեկ ոչ մի տիպի վնաս չհասցնի. Եվրատեսիլի հետ կապված հարցերից ամենաակտուալը եղել եւ մնում է հավանական թեկնածուն։ Այս տարի այս հանգամանքին առավել մեծ պատասխանատվության զգացում է պահանջում լսարանը։ Պատճառը պարզ է, թե կուսեփական կաշվից դուրս գալով մեզ անհրաժեշտ է հնարավորինս տպավորիչ եւ ներկայանալի լինել Բաքվի բեմում։ Սա ոչ միայն փոփ մրցույթ է, այլեւ ազգային արժանապատվության ագրեսիվ եւ արդարացված դրսեւորում։ Ամեն դեպքում մենք առանձնացրել ենք բոլոր այն կատարողների եւ խմբերի անունները, որոնց հավանական մասնակցությունը առավել շատ է քննարկվում մամուլի եւ լսարանի կողմից։ Երբ արդեն հստակ հայտարարվել է Հայաստանի մասնակցության մասին լուրը եւ հայտը հետ վերցնելու տարբերակը առնվազն վախկոտություն է թվում, մամուլում եւ պարզապես մարդկանց մեջ սկսել են քննարկել հավանական թեկնածուներին։ Ինչ վերաբերում է հայտերին, ճիշտ ասած ես չեմ կարծում, որ տրվել է հնարավորություն երկեր ներկայացնելու, որովհետեւ քանի որ ինքս մասնակիցներից կամ մասնակցել ցանկացողներից մեկի հետ աշխատում եմ, շատ սերտ հարաբերությունների մեջ ենք, մենք գիտենք, որ մեզ այդ հնարավորությունը չի տրվել երկը ներկայացնելու, երկը չի լսվել մինչև հիմա։ Որպես երաժշտական հեռուստալիք, մենք առաջին հերթին կարևորում ենք երգը։ Այսինքն, եթե լինի լավ երգ, պարկաստո շատ լավ ձայներ ունենք։ Թեյում է լսարանը ցանկանում տեսնել երկի եվրոպական այս մրցույթում, հետաքրքրվեցինք մեր հաղորդման Facebook-յան էջում։ Հարցման արդյունքներով ամենաօրիգինալ տարբերակը երկի ճեմին Դավիդովի մասնակցության առաջարկն էր։ Վարկածն առաջ քաշողները հավելել էին՝ «Թող գնա, ադրբեջանցիներին տեղն է»։ Եվ հարցման առաջատարը եւ մամուլում ամենաշահարկված անունը՝ մի հիթի խմբի Dorians-ի հետ է կապված։ Տղաները ցանկություն են հայտնել մասնակցել մրցույթին ու չեն էլ մտածում վախի, հավանական խնդիրների եւ կոնֆլիկտի մասին։ Այս տարվա մեր ցանկությունը գալիս է հենց վայրից, որտեղ որ պետք է կանա մրցույթ, հա։ Բաքվում ես այդ արկիրա Բաքվում ելույթ ունենալը, ինչու, որովհետև կան շատ բարդություններ, որտեղ որ դու քո պրոֆեսիոնալիզմը պետք է ապացուցես։ Ցանկությունը եղավ երկից, հենց արդեն երկը որ ծնվեց, հասկացանք, որ այս երկը հենց Եվրատեսիլի համար կարա լինի համապատասխան։ Խոսքերը ուղղված է մարդկությանը, որոնք որ որտեղ որ ասվում է, պարզապես ստապվեք, նայեք մի հատ ինչ եք անում, նայեք որ դուք մարդկանց վիրավորում եք պարզապես ձեր աճուկների համար, որից հետո ստիպված եք հետո ամբողջ կյանքում փախնել, կանգնացրեք պատերազմները, կտրեք փշալարերը, որովհետև սա մեր աշխարհն է։ Քաղաքական կոնտեքստ չկա, չգիտեմ, կարող է մարդիկ կան, որ կարող է քաղաքականացնեն, բայց ինքը ավելի շատ մարտային ֆակտորների մասին է խոսում, երկի մասին, երկվում։ Տղաները շատ պրոֆեսիոնալ են, լուր զբաղվում են իրենց գործով, իրենց արվեստով։ Երկելի ափսոսում եմ, որ կարող իրենք իրենց ոտը դնեն այդ թողի վրա, բայց եթե մեր կառավարությունը եւ հանրային հաշտատությունը համաձայնվի, որ մեր տղաները ներկայացնեն, ես հենց կուզենայի իրենք գնային Եվրատեսի, եւ նաեւ ես կարծիքս հայտնեցի, որ եթե գնա Dorians խումբը, ես մեծ սիրով, եթե իմ կարիքը լինի, կարող եմ լինել պատվիրակության մեջ։ Ակտիվ քննարկվում է նաև Սիրուշոյի մասնակցության տարբերակը։ Երգչուհին սակայն շտապեց հանդարտեցնել կրքերը։ Սիրուշոն ասաց, որ Եվրատեսիլին մասնակցելուց հետո ինքը երբեք ցանկություն չի ունեցել կրկին մասնակցել այս մրցույթին։ Նույնը կարող է ասել նաև այս տարվա մասին։ Սակայն երկրպագուների հազարավոր նամակները երգչուհին կստիպեն մասնակցելու մասին մտածել միայն հետագա տարիներին։ Ինչպես որ ժողովրդի մեջ, այնպես էլ ռադիո աուդիտորիայի շրջանակ ներում ի սկզբանե ձայները հիմնական տեղաբաշխումները եղել են Սիրուշոյ եւ Dorians։ Դա բոեմի կոմենտներին այդ մեկնաբանությունների հատվածում, որ կարթակ Սիրուշոյի երկրպագուներն են պարզապես գրոհել, ու կարծում եմ, որ նկատել եք Facebook-ում էլ արդեն բազմաթիվ էջեր կան բացված, որոնք հատուկ նրա համար են, որպեսզի Եվրատեսիլ 2012-ում Հայաստանը ներկայացնի Սիրուշոն։ Հայկոն նույնպես ցանկություն չունի մեկնել Բաքու եւ մասնակցել Եվրատեսիլին, սակայն պատրաստ է անհրաժեշտության դեպքում ընդգրկվել հայաստանյան պատվիրակության կազմում։ Ես ոչ միայն Բաքվում, այլ ուրիշ տեղ էլ որ լինի Եվրատեսիլը, ես համարում եմ, որ
կրկնվեմ, բայց ես համարում եմ, որ ես իմ միսիան այդ թեմայում կատարել եմ և ես կուզենայի ավելի ուրիշ և ավելի լավ երկիչներ մասնակցային այդ մրցույթի։ Քննարկվում է նաև արմատներով Ղարաբաղցի տղաների հավանական մասնակցությունը։ Այս դեպքում Անդրեի Ռազմիկամյանի կամ ասենք Վարդան Բադալյանի արցախցի լինելու հանգամանքը կարող է քննարկվել ու խոսակցությունների ալիք բարձրացնել ինչպես ադրբեջանցիների, այնպես էլ միջազգային հանրության մոտ։ Ռազմիկամյանը, սակայն, արդեն շտապել է հիասթափեցնել այս տեսակետը առաջ քաշողներին, երկիչը ոչ մի դեպքում Բաքու չի մեկնի։ Ես հենց հիշում եմ անցած տարի, երբ որ Ադրբեջանը հաղթեց, ես մի անգամից մտածեցի, մենք որ հաստատ մասնակցենք, պիտի լինի Ղարաբաղցի կամ մի խումբ Ղարաբաղցի, ես էլ այդ միտքը ունեի մոտ, և նույնիսկ երկը լիներ իրենց պարպարով։ Որպիսի Հայաստանի ներկայությունը, Հայաստանի մասնակցությունը Եվրատեսիլին դառնա համար մեկ թեման, ոչ միայն հայերի համար ու ոչ միայն ադրբեջանցիների համար, անհրաժեշտ է անել ընդամենը մեկ բան. Մրցույթին, Ադրբեջանում կայանալիք մրցույթին, անհրաժեշտ է ուղարկել Ղարաբաղյան արմատներով մի երգչի, նախընտրելի է տղամարդ երգչի. Պուսկայ պոեդիտ կտո ուգոդնը, պոնիմայիցե, կտո ուգոդնը, ժիտել Ղարաբաղը, ժիտել Գյումրի, ստալիչնի ժիտել, я не знаю, да даже не гражданин, как мне кажется, благо, правила Евровидения это позволяют. Յուրաքանչյուր թեմա, որը կարող է արտնացնել կոնֆլիկտ, մենք պետք է դա բացառենք։ Գիտեք, ես կարծում եմ, որ այստեղ արմատներով Ղարաբաղցի լինել, թե արմատներով Աբարանցի լինել որևէ նշանակություն չունի, բոլորս էլ հայ ենք։ Կարող ենք քննարկել, թե ինչի Հայաստանի կողմից գնաց Ղարաբաղցի, այսինքն նաև Ղարաբաղը որպես պետություն, ոչ իրավաբանական հաստատում, տարբեր իրավաբանական եւ այդպիսի միջազգային հանրություն դեռևս ոչ պարզ խնդիրն է։ Քննարկվում է նաև Երկիչ Մհերի, Էրիկի կամ Սոնա Շահագերդյանի հավանական մասնակցությունը։ Նրանցից ոմանք կարծես դեմ չեն ադրենալինի լավ չափաբաժին ստանալ։ Ես ընդհանրապես չեմ վախենում իմ խոսքերից եւ ուղղակի խոսքեր չեն։ Ես եթե այդ խոսքերը տալիս եմ, ուրեմն վստահ եմ արտահայտվում։ Ես չեմ ասել, ես անպայման պետք է մասնակցեմ, անպայման ուզում եմ մասնակցել։ Ոչ, եթե առիթը գա, եթե քարմար են գտնում, որ ես պետք է մասնակցեմ, ես կներկայանամ։ Միշտ ինձ դժվար բաներն ա բարդ վիճակում բնականաբար, բայց ես դրա տակից հանգիստ դուրս եմ գալիս։ Ոչ, Եվրատեսիլը դա քաղաքականություն է, դա մեկը մյուս հետ կապ չունի, մենք բնականաբար ունենք մեծ խնդիրներ Ադրբեջանի հետ, բայց պետք է չմոռանանք մեր հայ լինելը, մեր խնդիրները, բայց պետք է լավատեսորեն բնականաբար մոտենանք, որտեվ դա մրցույթ է, եթե լինի ամեն ինչը շատ համախմբված, կազմակերպված, որ չխոչընդոտի ուրիշ բաների, կարող են նաև մասնակցեմ, ինչու ոչ, եթե լինեմ ես։ Ինչի՞ չէ, ինքը գարցեմ երևի միակ երկչույն է, որ կարող է Բաքվում բեմում գանկնի ու 15-20 հազար ադրբեջանցիների մեջ հանքիստ երգի ու ինքը չկոմպլեքսավորվի։ Ինձ ես կասկածում եմ մեր մնացած երգիչների, երգչուհիների վրա, որ կարողանան այդպեսի բան ռիսկի դիմել ու համարձակ իրենք երգեն այդ բեմում ու այդ ժողովուրդը, որ ասենք բու, այսպես բաներ անի, ինքը դրանից չազդվի։ Պակաս չի քննարկվում նաև ռենկարնացիա խմբի տարբերակը։ Ռոլանդն էլ ասում է, որ պատրաստ է Բաքու մեկնել անգամ վաղը։ Խումբը կարծես հաղթական է տրամադրված։ Ֆանտաստիկ կլիներ նաև Սերժ Թանկյանի մասնակցությունը, սա քննարկվող տարբերակներից միաձայն համաձայնություն է ստանում լսարանի առաջ։ Մնում է ռոք երաժիշտը պատրաստակամություն հայտնի ներկայացնել հայրենիքը Բաքվի բեմում։ Վերջին շրջանում մամուլում շատ է շահարկվել նաև Լուսիա Մունաննով մի հայ աղջկա Բաքվից լինելու հանգամանքը։ Երգչուհին ցանկությունը հայտնել մասնակցել մրցույթին և նույնիսկ ինչ-որ երգ է պատրաստել։ Այս մասին խոսեց նրա պրոդյուսերը։ Կարծում եմ, որ մեծ հավանականություն կա, որ Լուսիա Մունը կարող է ներկայացնել Հայաստանը Եվրատեսիլ 2012-ին մի քանի տեսանկյուններից Հայաստանի համար շատ ձեռնտու թեկնածու է Լուսիա Մունը, մանավանդ որ ինքը ունի իր հեղինակային երգը, որը կոչվում է Delicious Feeling, որը որ պատրաստ է եւ պատրաստվում է ներկայացնի հանրային հեռուստարադիո պետական կոմիտեին։ Եթե իմ նախապապերին ջարդել են գենոցիդի ժամանակ Թուրքիայում, դա չի նշանակում, որ տվյալ պահին Թուրքիայում միտինգի, հակահենոցիդային միտինգի ժամանակ ես պետք է ներկա լինեմ։ Այսինքն դու պետք է առաջին հերթին դատես ոչ թե այն ինչա կատարվել քո հետ եւ ըստ դրա մասնակցես ինչ-որ միջոցառման, այլ դու պետք է դատես, կարող ես դու արդյոք երկել թե ոչ։ Իսկ ես այդ կարծիքին չեմ լսելով Լուսիա Մուն։ Երկը շատ խորիմաստ երկ է, ունի նաև ենթատեքստ, որը որ միայն կարծում հասկանալի կլինի հենց այդ երգչու կատարմամբ, այդ ենթատեքստը ու հենց Բաքու քաղաքում։
Թե ինչ ենթատեքստի մասին է խոսքը, պարզ չէ, կամ թե ինչու Եվրատեսիլը կրկին առիթ հանդիսացավ, որպեսզի սփյուռքի հայերը հիշեն իրենց հայրենիքի մասին, ինչպես ասեն Գևարի վասը, այլպես էլ հարց է մնում. Ինչու է աղջիկը ինքն իրեն ակնհայտ PR անում, մեզ համար շատ կարևոր հարցի եւ առհասարակ ազգային արժանապատվության հաշվին կրկին պարզ չէ։ Ես այդ Լուսիա Մուն, կամ չգիտեմ ոնց է անունը, տեսել եմ իր տեսահոլովակները, լսել եմ իր ձայնը, ընդհանրապես ինձ ոչ մի բան չի ասել։ Եթե ինքը Հայաստանի բնակիչ լիներ եւ այս կոմից ինչ-որ, չգիտեմ, իր կոմից ինչ-որ աջակցողներ լինեին, կարող եմ մտածենք դրա մասին, բայց ինքը իմ կարծիքով ընդհանրապես պետ չէ մասնակցում։ Լուսիա Մունի հավանական մասնակցությունը գուցե զավեշտալի է հնչում, բայց մենք այս առումով տհաճանակ ընկալների ու իրադարձությունների անսպասելի զարգացումներից ապահովագրված չենք։ Հուսով եմ, որ ես կլինեմ այդ անձը ներկայացնողը եւ պատրաստել եմ մի ակորդ, որը սարկաստը ավելի ամերիկյան, եվրոպական ստիլի մեջ, եւ հուսով եմ, որ այդ գործով կներկայացնեմ Ինձ համար անկեղծ ասած տհաճ շոկ էր Լուսիա Մունի ասպարես դուրս գալը, որովհետև ուսումնասիրելով իհարկե չեմ կարծում, որ աղջիկ ունի լուրջ հնարավորություններ ինչ-որ բան ներկայացնելու, որովհետև շատ միջին մակարդակի հա, թե ձայնային եւ թե արտաքին տվյալներով երկչուհի է։ Она просто пиарится. Ну, если честно, мне кажется, это смешно, что просто при наличии её, скажем так, пакинских корней, она может поехать на Евровидение и не бояться. Нет, бояться, конечно, должны мы все. И мы все боимся. Я не понимаю, почему наши артисты говорят, что нет, ну, все хорошо, просто вот в этом году мы не хотим. Անհետացումը ինձ համար այդ աղջիկա ներկայացնելը, որովհետև երկչուհի, որին մենք չենք ճանաչում, ռադիո ոլորտի աշխատողները, երաժշտության ոլորտի աշխատողները, դու երբեք չես իմանում ինձ սպասել, նրանց ինչ հնարավորություններ ունի եւ ինչքան ուսումնասիրություններ են ցույց տալիս, այդքան մեծ շանսեր չկա։ Ինձ համար շատ տարօրինակ է այդ մեկնաբանությունը, որ երկչուհին Բաքվից է, փախել է ջարդերից, այսինքն ջարդերից փախել է, երկրորդ անգամ գնում է ջարդվելու, ինչ իմաստ ունի, այդ տրամաբանությունը ուղղակի ինձ համար հասկանալի չէ։ Լուսիա Մունի մասնակցությունը ընդհանրապես արդարացված չէ, ու առհասարակ արդյունք, որ նրան Եվրատեսիլ 2012-ի հավանական մասնակից դարձրեցին հենց լրատվամիջոցները։ Իսկ այժմ գլխավոր շոկը, մեր հավաստի աղբյուրները նշում են, որ Եվրատեսիլ երկի մրցույթին այս տարի Հայաստանից մասնակցելու ամենահավանական եւ կազմակերպիչների շրջանում քննարկվող տարբերակը Թաթա Սիմոնյանն է, Թաթայի պրոդյուսեր եւ երաժշտական ժամանցային ծրագրերի գծով հանրային հեռուստաընկերության գործադիր տնօրենի տեղակալը Գրիգոր Նազարյանը մեզ հետ զրույցում ասաց, որ Թաթայի հավանական մասնակցության մասին պաշտոնական պատասխան տալ դեռ չի կարող։ Ըստ նրա, Թաթայի մասնակցության հավանականությունն այնքան է, որքան ասենք օրինակ Անդրեինը։ Պրոդյուսերը հավելեց, անկախ ամեն ինչից այս տարի մենք պետք է պարտադիր մասնակցենք, քանի որ մեզ համար սա ակցիայի նման մի բան է եւ ազգովի պետք է մասնակցի կողքին լինենք։ Ճիշտ ասած, հիմա որ ինձ ասացիր, ես պետք է մարսեմ այդ քո ասածը։ Դժվար չեմ կարող հիմա կարծիք հայտնեմ ճիշտ ասած, ու եթե երկիրը տենց որոշի, ուրեմն տենց թող որոշի։ Չգիտեմ։ Բոլորս էլ երևի ծիծաղում ենք այդ հարցով։ Իհարկե չեմ հասկացում Թաթա Սիմոնյանի վրա ու իր տաղանդի վրա։ Տարբերակ է էլի, ինչու՞ չէ։ Քվյարկիր փոփանագիտարանի առաջիկա թեմաների համար եւ կիսվիր մեզ հետ։ Սնկի պես աճող աստղեր, հիթեր արտադրող մեքենաներ, կարիերա անկողնու վիճոցով, դիր մեզ հետեւյալ էլ-փոստի հասցեով։ Այնուամենայնիվ կատարողները պատրաստ են ռիսկի դիմել եւ պայքարել հաղթանակի համար, անգամ Բաքվի բեմում։ Գլխավոր հարցի պատասխանը Հայաստանի այս տարվա մասնակցությունը դեռ մեծ հարցականի տակ է։ Ամեն ինչ հստակը հայտարարվի մինչև մարտի 18-ը։ Լսարանը շոու բիզնեսը սակայն շատ ավելի ագրեսիվ եւ հաղթական են տրամադրված, քան կարող է թվալ առաջին հայացքից։ Այս դեպքում ուժերը փորձում են համախմբված գործել։ Կմասնակցի արդյոք Հայաստանը հարցի հստակ պատասխաններ դեռ ստանալ չի կարող, սակայն մի բան պարզ է, ինչպես էլ դրսևորի իրենց Ադրբեջանը երկի այս մրցույթում հայերին հյուրընկալելիս կօգտագործվի իրենց դեմ եւ միջազգային հանրությանը ցույց կտա հենց նրանց իրական դեմքը։ Պարզից էլ պարզ է, որ հավանական է մեր մասնակցի ելույթի ընթացքում կսուլեն, դահլիճում կարկելվի հայկական դրոշը, իսկ վերջում ծափերի փոխարեն լավագույն դեպքում լռություն կլինի, բայց միթե սա է մեզ կանգնեցնելու, սա է մեզ համար խոչընդոտ։ Այսինքն, եթե ինչ-որ բան իրանք սխալ անեն, դա Եվրոմիությունը, թե բոլոր եվրոպական երկրները ավելի բարդ կդատեն դա։ Այսինքն, մենք կորցնելու բան չունենք, ունենք իրանք։
Ինչքան այնտեղի հանդիսատեսը իրան վատ պահի, այդքան մեր օգուտն է լինելու, որովհետև իրոք դա կազդի վատ առումով իրենց երկրի իմիջի վրա։ Եվ մեր արտիստը, որ պետք է գնա այնտեղ, որ եթե գնա այնտեղ, պետք է ուղղակի այդ ամեն ինչին պատրաստ լինի։ Ցանկացած դեպքում, երբ որ խոսում են, հա, ինչ ֆորմի մշակութային կամ շոու բիզնեսային ոլորտում երկրի մասնակցությանը, դա ասում են, որ քաղաքականացված չէ, բայց նույն Եվրատեսիլը ինքը իհարկե քաղաքականացված միջոցառում է, եթե դիտարկում ենք, որ պետություններ են մասնակցում, պետության իմիջ, երկրի իմիջ, երկչուհին կամ երկիչը կամ խումբը երաշտական որպես ներկայացուցիչ տվյալ երկրի մշակույթին, չնայած որ փոփ մշակույթի, համենայն դեպս ներկայացնում է երկիրը։ Ու այդ տեսանկյունից էլի, այսինքն, եթե խոսում են նրա մասին, որ երկիչը չհաղթեց կամ երկը չհաղթեց, այստեղ ի դեպ միշտ հասարակությունների մակարդակով սկսում է քննարկվել, ու ես որպես PR մասնագետ կարող եմ ասել, որ անպայման կախված է հաջողությունը PR արշավից, այսինքն, ու այս տեսանկյունից Ադրբեջանում հատկապես մասնակցել թե չէ, հաշվի առնելով մեր այս ասած հարաբերությունները, հա, հարևանի հետ, իհարկե պետք է այստեղ էլ ավելի ուժեղ PR տեխնոլոգիաներ, էլ ավելի մտածված PR քայլեր, որոնք որ դեռևս չենք տեսնում։ Մենք պետք է շուխուր անենք, Եվրոպայում շուխուր անենք, ասենք որ այս ասկը, այս երկիրը մենք չենք կարողանում վստահել, որովհետև այսպես դեպքեր ա եղել մեր հետ կապված, մեր մարզիկների հետ կապված, մեր զինվորների հետ կապված, որ ինչ որ վատ դեպքեր են եղել ու մենք չենք կարողանում վստահել այդ մարդկանց։ Կարծում որ բեմ դուրս գաս կարողա բոլորը հու այսպես բաներ անեն։ Դե բայց պետք է հոգեպես պատրաստ լինես դրան, ինձ թվում է։ Ամեն դեպքում կանխատեսումներ անելուց առաջ հավանական թեկնածուներին ընտրելու ընթացքում այս ամենի մասին խոսելու փոխարեն ժամանակից առաջ ընկնել պետք չէ։ Միևնույնը դեռ հնարավորություն կա մասնակցության հայտը հետ վերցնել ու հետ կանգնել այս մրցույթին մասնակցելու մեր իսկ նախաձեռնությունից, ինչ ըստ որոշ խոսակցությունների հենց այդպես էլ կարվի։ Ինձ թվում է, որ շատ սխալ կլինի, որ հիմա արդեն հրաժարվենք, մենք պետք է այդ առաջին օրվանից այդ որոշումը առնեինք, եւ հանրային հերոստանգերությունը ուղղակի այսպես ոչ թե ամեջ օթում բահեր ասել, որ չէ մասնակցելու, թե չէ չենք մասնակցելու, շուտով գասենք, չենք ասի, ու այսպես ինչ-որ խաղեր խաղան, որը ինձ համար նորմալ երևույթ է հանրային հերոստանգերության կողմից։ Ինչ թվում է, որ հաշվի առնելով թե պատերազմը, թե բոլոր այն ամենը, ինչ կատարվել է թե Հայաստանի եւ թե Ադրբեջանի միջեւ, միակ տարբերակը, որ մենք կարող ենք վախել, վախ ունենալ, դա հետևից է լինել։ Ուղիղ իրանք կյանքում չեն խփում։ Շատ եմ վախենում, որ սխալ քայլ է սա, ու այդ ով որ գնա, չգիտեմ, հետո ոնց ենք բանալու, բուժելու այդ մարդուն, որ այդ վիճակից դուրս հանենք, որտեղ ես չեմ կարծում, որ մարդ կարող այդ ամենից հետո նորմալ հանկիստ վերադառնա Հայաստան, ասես որ շատ լավ անցավ ամեն ինչ։ Մենք հաղթած ենք, ու մենք չպետք է գնանք այնտեղ ինչ-որ ջախջախելու, այդպիսի թեմաներ եղել են, նույնիսկ Facebook-ում վեճ ա եղել, գնանք ջախջախենք, ինչ-որ այդ շատ նեգատիվ դրամադրված, չեմ կարծում, որ այդպես ա պետք գնալ, պետք է գնալ ավելի պոզիտիվ, պետք ա դրամադրվել ու պետք ա ապացուցել, որ մենք նամ պոֆ եղել ենք։ Անկախ ամեն ինչից սա որոշումը, որ պետք է պետական մակարդակով կայացվի, սրանք ընդհանրապես կանխատեսումներ էին, վարկածներ եւ իհարկե Եվրատեսիլի հետ կապ ունեցող մարդկանց տեսակետները։ Ձեր տեսակետները արտահայտելու համար առաջարկում ենք այցելել մեր պաշտոնական կայք եւ բլոգ։ Շնորհակալ ենք Facebook-ի, Twitter-ի եւ YouTube-ի մեր ալիքներում ակտիվության համար։ Հաղորդման հետ համագործակցում են ամենապահանջված դիզայներ Fine, Renaissance Style գեղեցկության սրահ եւ highfunnat.com կայքը։ Իսկ ես չեմ հոգնում կրկնել, որ մենք փորփրելու ենք հայկական շոու բիզնեսի ամենափոշոտ արխիվները եւ իհարկե մերկացնելու աստղերին։ Առայժմ։ Հաղորդման գործընկերն է Fine խանութ սրահը, հասցե Թումանյան 37։ Հաղորդման գործընկերն է Zeta Design-ը։ Հատուկ շնորհակալություն Renaissance Style գեղեցկության սրահին։ Հասցե Թումանյան 26A, հեռախոս 52 31 02։